թվականը դա պետք է դառնա ծերերի խնամքի կենտրոն։ Ինչպես եք վերաբերում եւ ինչպիսի է նաեւ Գագիկ Ծառուկյանի արձագանքը այդ հնչյուն սպառնալիքներին։ Գագիկ Ծառուկյանի արձագանքը հետեւյալն է, պարոն Ծառուկյանը այս բոլոր սպառնալիքներին արձագանքում է օլիմպիական հանդարտությամբ։ Տեսեք, ես անընդհատ այս իմ նախաբանի մեջ մի քանի անգամ օգտագործեցի, որ մեր համար սպասելի էր սպառնալիքների, այս շանտաժի, ֆիզիկական եւ քաղաքական հաշվեհարդարներ տեսնելու Նիկոլ Փաշինյանի գործելավոճը, բայց ինչպես նախորդին Գագիկ Ծառուկյանը նշել էր, որևէ դեպքում մենք չենք իջնելու այդ մակարդակին եւ չենք արձագանքելու նույն լեքսիկոնով։ Երբ Նիկոլ Փաշինյանը խոսում է Գագիկ Ծառուկյանի ընտանիքի անդամների մասին, զավակների մասին, Գագիկ Ծառուկյանը նրա ընտանիքի անդամներին եւ նրա զավակներին մաղթում է քաջ առողջություն եւ ասում է, որ որևէ դեպքում, որևէ հանգամանքում չի իջնելու այդ մակարդակին, չի գցելու իր կլասը եւ չի արձագանքելու այդ լեքսիկոնին։ Ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի մինչև 31 թվականը Գագիկ Ծառուկյանի տունը խլելու սպառնալիքներին, նախորդին պարոն Ծառուկյանը հակընդդեմ առաջարկով է հանդես եկել, ինչի սպասել մինչև 2031 թվականը, եթե կարելի է օրինակ հենց այսօր վերցնել կառավարական ամառանոցը, բազմահեկտարանոց եւ նվիրել պատերազմում վիրավորում ստացած մեր հերոսներին վերականգնողական կենտրոն սարքելու նպատակով։ Գիտեք, տարիների ընթացքում մենք բազմաթիվ անգամներ ականատես ենք եղել Նիկոլ Փաշինյանի սատկացնելու, պատերին ծեփելու, ասֆալտին փռելու վերաբերյալ հայտարարություններին, ականատես ենք եղել տարատեսակ քրեական գործերի, կալանավորումների, նույն Գագիկ Ծառուկյանի նկատմամբ սանձազերծված քաղաքական հետապնդման գործընթացի, ընտրակաշառքի գործով կալանավորման, ինչ տեղի ունեցավ տարիներ անց։ Գագիկ Ծառուկյանը արդարացվեց։ Գագիկ Ծառուկյանը այդ մեղադրանքներով հարուցված քրեական գործի շրջանակներում արդարացվեց։ Որևէ մեկը ներողություն չխնդրեց Գագիկ Ծառուկյանին տարիների այս դատական քաշքշուկների, կալանավորման եւ մնացած բոլոր տեսակի հիմնազուրկ եւ գռեհիկ լեքսիկոնով հայտարարությունների մասին, որովհետեւ քաղաքական իշխանությունների, իշխանության ԿՊ-ի ներկայացուցիչները այսպես բացառիկ քաջություն ձեռք են բերում այն ժամանակ, երբ որ ինչ-որ նման գործընթացներ են սկսում են աչ ու ձախ հայտարարություններով հանդես գալ, հետո երբ որ այդ ամեն ինչը հերկվում է, բնականաբար որևէ մեկը ներողություն չի խնդրում դրանից, այդ մասով։ Մենք բնականաբար չենք էլ ակնկալում, որտեղ դա եւս դաստիարակության եւ բարեկրթության մասին է խոսում, որից նրանք մղոններով հեռու են, բայց այնուամենայնիվ կրկնում եմ հերթական անգամ, մեր համար որևէ սարսափելի գործընթաց տեղի չի ունենում։ Ես իհարկե հասկանում եմ, որ նույն Արարատ ցեմենտը այսպես պետականացնելու գործընթացը, որը հենց մեկնարկեց նախընտրական քարոզարշավի շրջանակներում եւ շոուի էլեմենտներով, արձակուրդում գտնվող վարչապետը քարոզարշավի ընթացքում հստակ հանձնարարական է տալիս իրավապահ ու պատկան մարմիններին, դրանից նոր օրեր անց ինչ որ գործ է հարուցվում, նույնը տեղի ունեցավ նաեւ Անդրանիկ Թևանյանի հետ կապված քրեական գործի շրջանակներում։ Որևէ մեկը հարց չի հնչեցնում, ինչպես է ամեն ինչը տեղի ունենում։ Կարծեմ, թե համակարգը աշխատում է այնպես, որ գործը հարուցվում է, հետո այդ մասին հանրությունը իմանում է, խոսվում է այդ մասին, ոչ թե քարոզարշավի շրջանակներում պիկապի վրա ցածկոտելու ընթացքում վարչապետը հստակ հանձնարարական է իջեցնում եւ իրավապահ համակարգը լծվում է այդ հանձնարարականը ցանկացած գնով իրականություն դարձնելուն։ Նույն Անդրանիկ Թևանյանի հետ կապված ընդամենը վարչապետի հայտարարությունից 2 օր հետո նոր միայն իրավական գործընթացը մեկնարկել է։ Այսինքն 2 օր ամբողջ իրավական համակարգը ըստ երևույթին փորձում էր գործ կարել, որը կրկնում եմ, մեր փաստաբանների գնահատման բացարձակ հիմնազուրկ է եւ բնականաբար գնալու են իրավական ճանապարհով, բողոքարկման ճանապարհով են գնալու մեր փաստաբանները։
Խոսքը սրա մասին է, երբ ամեն ինչ մեր աչքի առաջ է տեղի ունենում։ Ես նախորդ անգամ ասացի, ձևակերպումս այո կրկնում եմ եւս մեկ անգամ։ Նիկոլ Փաշինյանը իրեն հռչակել է հայկական ֆեմիդա, իրեն թվում է, որ ինքը արդարադատության կերտողն է, արդարադատության երաշխավորն է, իրեն համենայն դեպս այդպես է թվում, ինքն այդպես է ընկալում։ Ինքը ազգային անվտանգության ծառայության պետն է, ներքին գործերի նախարարն է, ոստիկանապետն է եւ բոլոր դատական ատյանների դատավոր է հանդիսանում, կայացնում է որոշում, հնչեցնում է դատավճիռ, բացարձակ հիմնազուրկ, ոտնահարելով անմեղության կանխավարկածի հետ կապված բոլոր դրսևորումները եւ ցավոք սրտի մեր իրավապահ համակարգն էլ գնում է Նիկոլ Փաշինյանի երազանքները իրականացնելու ճանապարհով։ Թերևս տեսեք, նախկինում երբ որ թողած է ասել, որ Սերժի ժամանակին եղել է ժամանակ խորհրդարանի պատգամավոր եւ քարոզաշրջանի ընթացքում երբ որ նմանատիպ դեպքներից ոչ պակաս լինում է միջազգային կառույցները, տեղական դիտորդները շատ ուղիղ արձագանքում էին գուցեանում իշխանությանը բարեկրթության սահմաններում իրականացնել քարոզաշրջանը, բայց հիմա մենք տեսնում ենք, որ նաև ոչ միջազգային կառույցների կողմից, ոչ տեղական դիտորդների կողմից չկա համարժեք արձագանք օրվա իշխանության, որտեղ դրած քաղաքականության ներկայացնում գնահատականների մարդկանց չկա դատարանի կողմից կայացված որոշում, բայց արդեն լրտես, դավաճան եւ այլ ձևակերպումներ են տալիս։ Ձեր կարծիքով ինչ է փոխվել այս առումով։ Ես կարող եմ ասել, որ համենայն դեպս բոլոր միջազգային կառույցների դիտորդների հետ հանդիպումների շրջանակներում մենք ներկայացնում ենք բոլոր այն իրավախախտումները, բոլոր հարթություններում տեղի ունեցող իրավախախտումները, որոնք որ արձանագրում ենք, սկսած Քարոզարշավի առաջին իսկ օրվանից առիթ ունեցել եմ ասելու, որ մեր բազմաթիվ թիմակիցներ եւ նաեւ պատգամավորության տեխնացուներ ապօրինի կերպով հեռացվել են աշխատանքներից, այդ թվում Չարենցավանի փոխքաղաքապետը, Ախուրյանի համայնքապետի տեղակալը, որոնք մեր ցուցակով պատգամավորության տեխնացուներ են եւ դրանից հետո հաջորդած այս բոլոր բռնաճնշումների գործընթացի հետ կապված տեղեկատվությունը բնականաբար միջազգային կառույցներին եւ դիտորդներին փոխանցվում է, որովհետեւ եթե մենք խոսում ենք արդարության, ժողովրդավարության մասին, բնական է, որ ակնկալում ենք, որ պետք է լինի համարժեք արձագանք եւ պատասխան։ Զեկույցները մեզ վստահեցրել են, որ նախապատրաստման փուլերում են, այսինքն ըստ ժամանակացույցի հրապարակման ենթակա են, սպասենք, տեսնենք, եթե այդ զեկույցներում արձանագրված չլինեն են բոլոր ընտրախախտումները, որոնց մասին մենք եւ հրապարակային եւ մասնավոր զրույցներում բարձրաձայնում ենք, բնական է, որ մենք կանենք մեր հետևությունները, սակայն բազմաթիվ անգամներ, այդ թվում եւ հարցազրույցներում եւ Facebook-յան գրառումներում մենք բազմիցս դիմել ենք միջազգային դիտորդներին, կառույցներին ուշադրությունը հրավիրելով բոլոր տեսակի իրավախախտումների եւ սպառնալիքների եւ այս գործընթացների վրա եւ ակնկալել ենք նրանց դիրքորոշումը, մասնավորապես նշելով, որ եթե այս ակնհայտ ու ցայտուն խայտառակ իրավունքների ոտնահարման գործընթացը չեն տեսնում այդ կառույցները եւ այդ դիտորդները, ուրեմն նրանք չեն տեսնում ոչինչ եւ ակնհայտ է թե ում կողմից են այսպես հովանավորվում եւ սնվում, եթե չլինի համարժեք իրավական գնահատական բոլոր այդ կառույցների կողմից։